Գիշերը 3-6 րոպեին, ուրեմն անհետ քաղաքացուց 9-11 ծառայությունը ազանգ է ստացվում, որ ուրեմն Շիրակացի փողոցի թիվ 25 շենքի կից սեփական տներից մեկում հրդեհ է բռնկվել, ծուխ է նկատվում եւ այլն։ Ինչի պատճառը, ուրեմն Գյումրի շրջակայական ջոկատից մեկ մարտական հաշվար կամ միջապես մեկնում է դեպքի վայրը 3-7 րոպեի սահմաններում եւ դեպքի վայրը ուրեմն տեղ է հասնում 3-16 րոպեի սահմաններում։ Անմիջապես բնականոն ձևով հրդեհին սկսում են հրդեհաշիջման աշխատանքները կատարել, այնտեղ է լինում նաեւ քաղաքացուհի Թամար Ավետիսյանի դուստրը, որ հետագայում պարզվեց, որ մահացել է, որը որ տղաներին ցույց է տալիս, որ ներսում մարդ կա մնացած։ Անմիջապես տղաները ուրեմն ննջասենյակ են մեկնում, հա, մտնում են ննջասենյակ, որտեղից ուրեմն դուրս են բերում Թամար Ավետիսյանին, սակայն երբ որ դուրս են բերում անվտանգ գոտի, նկատում են, որ արդեն ինքը մահացած վիճակում է։ Այրվել է մասամբ, երկու մահճակալ եւ մեկ պահարան, պահարանի այդ մասերը։